Բարեձեցրելի հետևորդներ, այսօր ուզում եմ սկսել մեր զմերային վլոգը, այսօր դպրոցում դնում ենք տոնածառը։ Այսօր ամսի 11-ն է եւ ես պետք է բացեմ իմ առաջին advent calendar-ը։ Առաջինը կբացենք միասին, իսկ մնացածը ձեզ ցույց կտամ առանձին վիդեով։ Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր գնում եմ ձմեռային առևտուր անելու, գնամ ձեզ ցույց կտամ, թե ինչ եմ գնել։ Դե ինչ, այսօր կարող եմ ձեզ իմ գնումները ցույց տալ, առաջինը ցույց կտամ այս գլխարկը, շատ փափուկ, երբ արդեն վիդեոյի մեջ տեսել եք, գլխարկը շուտ էի գնել, հետո գնել եմ սպիտակ սվիտեր, ուզում եի որ բանալիզ մեջ սպիտակ այսպես փափուկ Sweeter in the night. Եվ իհարկե երկար փնտրտուկներից հետո գտա այն շորը, որ տեսնում ես ու միանգամից երկրդ կգնում է։ Վերևն եմ թեև շատ սիրում ու հավես բանը։ Sens u ida vrai. Եվի հարկե, քանի որ ամանոր է, էլ ինչ տոնածառ առանց նոր խաղալիքների ու այս տարի գնել եմ ոսկեգույն խաղալիքներ, որոշել եմ ոսկեգույն անեմ, այս էլ մեծ ու փոքր չափսերի։ Սիրելի հետևորդներ, հիմա որոշել եմ տոնածառը դնեմ, միասին կդնենք։ Ինչպես ասելի, որոշել եմ, որ անելու ենք ոսկեգույն։ Այսօր որոշեցի ամանորյա դրամատրությունը բարձրացնեմ, չնայած ջուն չկա, դրամատրություն չկա, դրա համար որոշեցի այսօր մի փոքր բան կազմակերպեմ, որպեսզի դրամատրությունը բարձրանա ամանորյա։ Ուրեմն պատրաստելու ենք կակաո ու ֆիլմ ենք դիտելու։ Առաջինը պատրաստում ենք սովորական տաք շոկոլադ։
Երկրորդը պատրաստում ենք կաթով կակաո։